Հանրավակի միասնական հայտարարություն Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության և կարիքների ապահովման վերաբերյալ։ Հստակույնս դատապարտելով Ադրբեջանի բռնապետական ռեժիմի ցեղասպան քաղաքականությունը, որի հետևանքով 2020-2023 թվականներին Արցախի բնիկ հայ ժողովուրդը ենթարկվել է ամբողջական և բռնի տեղահանման ու հայրենազրկման, ընդգծելով, որ այդ ցեղասպանությունը տեղի է ունեցել միջազգային հանրության ցեղասպանությունները կանխելու և ժողովուրդներին պաշտպանելու պատասխանատվության բացարձակ ձախողման ու անգործության պայմաններում, շեշտադրելով, որ նույն ցեղասպանական քաղաքականության հարուցած գոյապանական վտանգների և միջազգային պաշտպանության մեխանիզմների պատշաճ չկիրառման պատճառով Արցախի ժողովուրդը դեռևս ի վիճակի չէ վերադառնալ սեփական հայրենիք Արցախի Հանրապետություն, որը ինքնորոշված իրավունքի իրացման հիման վրա կայացել է Ադրբեջանին չպատկանող տարածքներում, կարևորելով, որ Արցախի ժողովրդի մոտ առկա է կանք հավաքական կերպով վերադառնալու և անվտանգ, արժանապատիվ ու ինքնիշխան պայմաններում ապրելու Արցախում, բարձր գնահատելով Հայաստանի ու Սփյուռքի մեր հայրենակիցներին ցուցաբերած համապարփակ աջակցությունը և արձանագրելով Հայաստանի կառավարության կողմից հաստատված ծրագրերի կարևորությունը, չնայած բազմաթիվ խնդիրների ու կարիքների շարունակական արտահայտությանն առայսօր, ուսումնասիրելով Հայաստանի Հանրապետության կառավարությունը քննարկող Արցախից բռնի տեղահանված անձանց բնակարաններով ապահովման և այլ ծրագրերի հիմնական սկզբունքների վերաբերյալ պաշտոնական հայտարարությունները, հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունը տարբեր ներպետական ու միջպետական ակտերով ու պաշտոնական հայտարարություններով տասնամյակներ շարունակ քաղաքական, իրավական, անվտանգային ու սոցիալ-տնտեսական պատասխանատվություն է ստացվել Արցախի ժողովրդի հանդեպ, որ ներկայացվել է միջազգային համայնության տարբեր ձևաչափերում, հիմք ընդունելով, որ Հայաստանի Հանրապետությունը օրենսդրությամբ սահմանված կարգով Հայաստանը պարտավորվում է բռնի տեղահանված անձանց ապահովել կացարելով մինչև հարցի վերջնական կարգավորումը, կարևորելով Հայաստանի մեր կարիքավոր հայրենակիցների սոցիալական հիմնախնդիրների լուծումը, նույնպես միևնույն ժամանակ ընդգծելով Արցախի ժողովրդի կարիքների ու կարգավիճակի վերած պատճառների, այդ կարիքների բավարարման, ֆինանսավորման աղբյուրների և Հայաստանի Հանրապետության ստանձնած պարտավորությունների առանձնահատկությունների գիտակցման անհրաժեշտությունը, արտացոլելով Արցախի ժողովրդի այն շրջանակների ու Արցախի Հանրապետության պետական մարմինների հետ ունեցած քննարկումների արդյունքում վերանված խնդիրներն ու առաջարկությունները, Արցախի ժողովրդի կարիքների ապահովման նախաձեռնության կողմից 2024 թվականի մարտի 20-ին կազմակերպած հանրավակի մասնակիցներս ամրագրում ենք մեր դիրքորոշումներն ու առաջարկները Արցախի ժողովրդի հավաքական իրավունքների պաշտպանության ու հրատապ կարիքների ապահովման վերաբերյալ։ Առաջին, Հայաստանի Հանրապետությունից և միջազգային հանրության բոլոր անդամներից պահանջում ենք ապահովել արդյունավետ միջազգային պաշտպանության մեխանիզմներ Արցախի ժողովրդի վերադարձի հավաքական իրավունքի իրացման և պատմական հայրենիքում անվտանգ, արժանապատիվ ու ինքնիշխան պայմաններում կյանքի ապահովման համար։ ՄԱԿ-ի արդարության միջազգային դատարանի 2021 թվականի դեկտեմբերի 7-ի ու 2023 թվականի նոյեմբերի 17-ի որոշումների և մի շարք այլ
mijazgarın pasatıkları yanmazay, yereşkavarı, arsakınlar, hokeval muşakutayı, jaran gütsan, hanreyni masnavar sepadan uçan, başban uçunu, Azerbaycan'a kan okupaçın, mijamut uçunleriyiz. Koçun kanan hayastan yanar ve uçan kakavar uçanı, zert mınal, mijazgarın atyanların, Azerbaycan'ı denler kayatsvat, Rişbet adam dengatleri, tirajarları mutadır üçünleri iç. Ugorcu üçünleri iç. Veratsu Şapov, Harvatistan Çıdınalı, Artakı Jolomurti, Halakakanı, Anatakan İlavukleri, Başman Uçan Yerini Cazgayın, Artar Uçan, Apa Uman Tesaneli, Herenli Karneri. Çoruk getim. Aktif Ugorcu'dan kaller zerlerken, Mücazgayın hanım üçünü iç, Usburki iç, Hama Patasma Mücosner Belgrad'ını uğutsan, Lutsalı Arsakı bir nitel almaz, Jolomurti Mücankel Markası yakan, İmnakın tivleri, Nahkan Havakakan Veladarçı, Apaoğlu, Hingeror, Apaoğlu, Vodbalar Markası yakan bunu iki sıra gireli, Mikorm iç, Bavararın Arsakı bir nitel almaz, Jolomurti karikleri, İsmi Uskov'un ismi Pasmen ve Arta Gakti Kanfmanı. Vyasta Kanuçan Apoğlan mı? İlk Nuçan Pahpanmanı. Spasar Kemal Halakakan Veladarçı Tesla Kanın Hasmen Ucan Kerim. Ve Çevor. Hayastanaya ve Apet Uçunu Apoğlan Pahpanmanı. Arçakı Jolurti Halakakan İlk Nuçan Pahpanman Uyuna Mukteri Paşman Uçan Amar. Östaydım Araçika Buna karanayın sıra gelin, İlakan Sınanov, Arsakyan Amantleri, Pahpanman Skız Bukov. Yeturu. Buna karanayın karikleri Apoğlan sıra gülün, Araçlar Tutsuntal, Sosyalakan Yenmakçili Bratfondi, Arak Zeralar Vanı. Sırp Janketun Apoğlanov, Petakan Laynatalan, Acak Tutsuntal, Zapatman Aşatantleri. Uteru. Yeturt Han Şukayiz, Bırakan zerk bilimi hamar Saman el İrakan uçanı hama pataskanov gumari çap Him kontrolör Arka şubayakan günlerin Ustasar stasmak mitunleri İnyador Acapçunu tutabere veskar iki Aranz gumari ve yadarsın uçan pahancı Haşi Ermenov Arsakı Jorti Metskor Usmozmu Sosyalakan sanıra gündü çapı Tasyonu Sıra giyin ve yakalatsınlar Aranz Kıtara Tanıçan Uparta Dönki Antaf Birlikte Anlat Anzans Kaya Kaçı Üçünüz Ulaşlar Ümit Hayastan'a Ayıpı Tüçan Aranz Tüçan ve Mücazgay'ın Arkası Yakan İlhan'ın Keskiz Bülteri'nin Hava Padaskan Tasmin Ekeru Aranz Kırçat'ın Meri Şahınlaken Bırak Varcı Yer Konular Çaksın Yamar Finansakan Acapçan Dörtçok Tera Gidi. Minçerte Yalın Tanıki Buna Karanlı Vapa Overi. Tera Gülüm Nega Gönlüm Nayev Yerde Azar Kısan Tırakan İç Tera Gülüm Açan Zanç. Tera Gülüm Salmane Tasmiye Kuyar Vurdu. Tera Gülüm Salmane Araçlar Tüçünler Yerler Atüçü Şarkan Üçünler Zon Asmeri Yevan Etkor Asmeri Ondan İhterim. Araçın hınkı aşman tanıları Ubazma Zavak'ın tanıkları ama Tasmı gerekiyor bu Serebrim ve Hatesem Nayev Hamat Arkayan Uçunlar Arsakız Birlikte Rahmat Sanzans Yevara Aslanı Hürin Kal Buna Kavariri Buna Küçen Kayın Zbahla Küçen Apa Olman ama Tasmı çok soru Serebrim ve Hakice Hayastan'a Yanak Bütüçen Orunzu Bütüçen Yem yine vakiler praktika ve muhates vaskirtov Demel Hamerayın lan Ummanlara kalkit kınlartman Yer aşkı ermel Arsakı jolurti karikmeli apaymanla hazır uçan Ve arsakı elini öpe tutan petadan banimleri mutak tutunlar ve ara çarpmeli Hamerayın kınlar kummeli petkeni patata olmaz linyen Sıra birinle rayakan uçan Artaracı uçan Ve artırı ve tutan apaymanı Tasnen Gerold Akın Kalimeng Vör Hayastan Anar Pütçan İşhan Üçünleri
yakışa patiyarsam ketul. Neler yapın? Uğursun evet kınlar kınlar kıs kısın. Yavuzlar dil konuşun kağıtın. Ve ben işler harçını şur. Orpası yuvalı büyüğü. Ağlayı manamasın. Kınlar kınlar ilatın açılır. Hete dağını lihtleri vera beryal. Menk, hete ve vatanın gülümeli. Arsakın jolamurti. Harakadan ilamurtleri. Taşban uçan. Yer tarihleri dağlarından açılır. Kirevenov, Orinatan Danyar Mijosmeri. Akkana Pari. Yer zırt mınalı. Her jolamurtin u. Her aslanı yanına dütçanı dağına sassunu. Vorele kaybet. Sireni ayına kesmek. Kişten mi kiç? Şat yer gari. Bayt ayıntıran çıka. Aysnağ ampup vet. Mer balon mıta hakutunları. Hınket vet arakar kutunları. Ama bir tek sıra. İma. İşbes. İşbes haytarı tümüne nişvat. Երկշա պատյար ժամկետ ենք մենք ակնկալում, որ երկշա պատյար ժամկետում հստակը քննարկվի, հուսով ենք, մենք տեղ ակնկալում ենք իհարկե, ընդունելով ձեր բոլորի ներկայությունը այստեղ, ակնկալում ենք, որ բոլորը աջակցում ենք այս նախաձեռնող խմբին, ճիշտ եմ հասկացել, հետևաբար մենք իրավունք ենք վերապահում մեզ ձեր բոլորի անունից այս հայտարարությունը անձնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը և ակնկալում ենք որպեսզի հստակ քննարկվի հաշվի առնի այս ամենը մենք նաև ակնկալում ենք որ ձեր բոլորի անունից նախաձեռնող խմբի անդամներից ևս կմասնակցեն այդ քննարկումներին Այլապես մենք ընդունելի ենք համարում առանց մեզ ներչակատակիրի ուծել։ Այո։ Այո։ Ընթացքի մասին տարբերաբար տեղեկացնելու ենք։ Մենք կրկնում ենք, ակնկալում ենք կառուցողական, կոնստրուկտիվ մոտեցում և բեղնավոր աշխատանք, հույսով եմ, մեզ լսելու եմ և այս ինչեցրած հարցերին իրատեսական լուծումներ են տալու, շնորհակալություն։